Բարի լույս, բարի առավոտ, առաջին ծրագիրը մեկնարկում իր աշխատանքը, ողջույն Սուրեն ջան, ինչպես ես, շատ ուրախ եմ, որ մեր հետ ես, Սոնա ջան, ինչ կա, լավ եք, ամեն ինչ օքեյ, տենց մտես, մեծ սթաֆով հավաքվել ենք, վերջապես այս բազմոցին մենակ ես եմ այսպես նստելու, իմ շատ սիրելի Ադինեի հետ, բարի լույս, բարի առավոտ. Բարի առավոտ Կարեն ջան, իմ վիճելու շատ թարմ և երիտասարդ տեսք ունես այսօր, սպիտակը քեզ շատ սազում է, ասեմ, ես շատ այսպես հաճելի ինձ նայել քեզ այս վիճակով։ Շնորհակալ եմ։ Շատերը այդպես հանգստից հետո, հա, որ վերադառնում են դիպմամբ, այնքան ժամանակ են սպիտակ հագուստ գրում, քանի արևայրուքը մաքսիմալ պետք է Երևան։ Երևան։ Այո, բայց ես ուր արևայրուքն ու ես այդպես ընդամենը սպիտակ հագուստ ունեի։ Դու չնայած յուրաքանչյուր հագուստով էլ շատ գեղեցիկ ես եւ երիտասարդ տեսք ունես, բայց այսօր մի յուրահատուկ թարմություն եմ զգում, այսպես գալիս է։ Գիտես, իրականում, չգիտեմ, արթնացել եմ շատ sense լավ տրամադրությամբ։ Ինչ ասեմ, ու կարևոր որ գալիս ես կսիրելի աշխատանքին, դա արդեն իսկ տրամադրություն։ Արդեն բավարար է, որ sense լավ էներգիա ու լավ տրամադրությամբ ժպիտով ու հավեսով լինես։ Ճիշտ է, իսկապես բարի առավոտ նաև մեր թանկագին հերոստատիտողին։ Ես մի փոքր էսպես կլանվեցի Կարենով եւ էսպես ողջույններս ուշացան, բայց իմացեք, որ մեր ջերմությունը, մեր լավ տրամադրությունը փոխանցելու ենք ձեզ այս երկու ժամը։ Ես եւ Կարենն ենք լինելու եթերում։ Մեր գործընկերները էսպես տանն են կամ իրենց գործերով են զբաղված, այնպես որ դուք միացեք մեզ, որպեսզի այս երկու ժամը անցկացնենք հենց միասին։ Այո, շատ, ինչպես միշտ, շատ հետաքրքիր եթեր ենք ունենալու, սկսած խոհանոցային հատվածից, համոզված եմ, որ ամռանը համահունչ ինչ-որ մի բան ենք առաջարկելու միանշանակ, նաև ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր ու խոսելու ենք շատ կարևոր, հետաքրքիր ու ինչ-որտեղ նաև հրատապ թեմաների շուրջ։ Մի խոսքով շատ թեժ ամռային լավ ալնելու, ովքեր որ հանգստի մեջ են, ողջունում ենք ձեզ, հանգստացեք, յուրաքանչյուր այդ արժանի եք հանգստի, որպեսզի վերադառնաք, հետո անցնեք ձեր ծանրաբեռնված գրաֆիկով աշխատանքին, ովքեր էլ որ դեռ չեն մեկնում հանգստի, այլ պարզապես տանն են, այո, առաջարկում ենք գոնե մի 30 րոպե մեր հետ անցկացնեք, համոզված եղեք, որ ձեր ամբողջ օրը մենք էներգիայով կլցնենք, բայց մինչ այդ անկախ ամենից պետք է տեղակ լինենք նաև եղանակից, որտեվ եղանակը եւս շատ կարեւոր է, անկախներից ամառը արև է, բայց ամենը պետք է իմանալ, որպեսզի հասկանանք տանից ինչով ենք դուրս գալու, թե ընդհանրապես տանից չենք դուրս գալու։ Եղանակի տեսություն այս պահին, թվերով ծանոթանանք եղանակին եւ վերադառնանք եւ շարունակենք։ Շարունակում ենք, հա, ծանոթացանք եղանակին, շատ լավ եղանակ է սպասվում մեզ, իսկ յուրաքանչյուրիդ, ով որ բնակվում է Հայաստանի Հանրապետության սահմաններում, մշտապես սպասվում են անակնկալներ եւ մեծ ձեղճեր, պետք չէ մեկնել Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, գնալ ԱՄՆ, գնալ փնտրել, այն ժամանակ տենց էր, չէ, երբ որ շատ բան չկար Հայաստանում, անհասանելի է շատ բան, եւ եթե Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս ինչ-որ մի իր կամ ինչ-որ մի առարկա որ բերում էին, բոլորի համար sense այն որ ապշելու ասում, բա որտեղից դուք ունեք, ոյ, բան, նույնիսկ գիտեմ տոպրակներն էին, մարդիկ լվանում էին եւ պահում էին, բայց հիմա անց տոպրակներից անցնենք շատ ավելի կարևոր բաների, դա ռեալ բաների, այո, ռեալ բաների, որը հասանելի է յուրաքանչյուրիդ համար, եւ յուրաքանչյուրը կգտնեք այն, ինչ որ ձեզ շատ պետք է եւ կարեւոր է, եւ ամենակարևորն այն է, որ
Ashley Holmes Store այցելելուց հետո ես այսպես խոսում եմ ու համոզված եմ, որ մեր հեռուստատեսողները ֆիքս է, որ այս բոլոր բարերը, որ օգտագործվում են, միանշանակ կապված են Ashley Holmes Store-ի հետ, եւ ամենակարևորն այն է, երբ որ դուք այցելում եք Ashley Holmes Store, ունեք դիզայներ անվճար խորհրդատվություն, ինչը շատ կարևոր է, ես կասեի ամենակարևոր բանն է, որովհետեւ յուրաքանչյուրս այդքան էլ չենք հասկանում, թե մեր տանը ինչ է պետք, եւ երբեմն սխալ որոշումների արդյունքում մենք հասկանում ենք, որ սխալ ընտրություն ենք կատարել եւ հարցի առաջ ենք կանգնում, ինչը արել եմ ես, եւ այդ սխալը ուղղել է Ashley Holmes Store-ը, անչափ շնորհակալ եմ Ashley Holmes Store-ին, եւ առաջարկում եմ յուրաքանչյուրը այցելեք մասնաճյուղերից որևիցե մեկը, համոզված եմ մշտապես զեղչերը կան թարմացվող նոր տեսականի հետաքրքիր կրեատիվ դետալներ, որոնք պետք են յուրաքանչյուրի համար։ Մենք արդեն վաղուց ունենք այս հրաշքը եւ այո, վայելում ենք ամբողջ սթաֆով։ Ashley Holmes Store, Սատուն է, եւ հիշեք, եթե դուք այդ ամենի ժամանակը չունեք, շատ ծանրաբեռնված եք, զբաղված եք, նույնիսկ եթե Հայաստանում չեք, Հայաստանից դուրս եք, այցելեք պարզապես Ashley Home.com կայքը, բոլոր մանրամասներին ծանոթացեք եւ լավ անակնկալ եւ նվերարեք ձեր ընկերներին, ընտանիքի անդամներին, սիրելիներին, հարևաններին եւ սիրվա հորքերին։ Բայց ամենակարևորը, որ յուրաքանչյուր իր գնված այնտեղից դու երբևէ չես փոշմանի այդ գնումի համար, որովհետև թե շատ հարմարավետ է իսկապես, թե շատ գեղեցիկ է եւ թե շատ այսպես աչքին հաճո։ Ես կարծում եմ, նույնիսկ ամենափոքրիկ դետալը միշտ հաճույք է պատճառում, երբ նայում ես, այ տեսնում ես, այ նա Ashley-ի ցեկը։ 77 տարվա պատմություն ունեն ու արդեն 77 տարվա ընթացքում ահռելի մեծ աշխատանք են արել։ Իսկապես ամեն բան ասված է։ Այո, արժանանում ես բարձր անվանը։ Եվ իհարկե մեր մյուս գործընկերը չեմ ուզում ողջունել, նույնիսկ գործընկեր չէ, ինքը մեր ընկերն է, մեր ընտանիքի անդամն է դարձել ու շատ-շատ ընտանիքների հարազատն է դարձել Coolway-ը։ Թույն ճանապարհ, QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին, մինչև ավելի մանրամասն կներկայացնեմ, առաջարկում եմ պարզապես հեռախոսը մոտ տեսնել էկրաններին եւ հայտնվել այդ խմբում։ Coolway-ը մի գժական նախաձեռնություն է, որը rebranding է արվել եւ առաջարկում է յուրաքանչյուրիդ մի բարի գործ անել եւ թեթեվացնել երթևեկությունը, օգնել տաքսի ծառայությունների աշխատանքը ավելի արագ դարձնել, որովհետև այսօրվա դրությամբ ցավոք սրտի երբեմն տաքսի գտնելը ֆանտաստիկային ժանրից է լինում, կանգառներում նայում ես մարդիկ շատ են, դե հիմա ամառ է, շատ չես տեսնի այդ ամենը, բայց տարվակը տրվածքով մեծամասնությամբ մենք տեսնում ենք միշտ մարդիկ կանգառում կանգնած են։ Դեզանից հաստում է ինչ, ընդհանրապես այցելում եք այս խումբ, գրում եք ձեր ուղղությունը, մի քիչ շուտ, այսինքն մի 30 րոպեվա տարբերությամբ գրում եք ձեր ուղղությունը, համոզված եք մի վարորդ կարձագանքի եւ ակետից բեկետը միասին կգնաք։ Իսկ եթե դուք ունեք մեքենա եւ գնում եք աշխատանքի եւ 3 տեղ ունեք դատարկ ձեր մեքենան, ինչու ոչ օգնել 2-ին 3-ին նույն ուղությամբ հասցնել աշխատանքի կամ որտեղ որ գնում են այդ մարդիկ։ Ընդհանրապես պետք է հայտնվել այդ խմբում, 14,000-ից ավել ենք արդեն այդ խմբում, որտեղ գերիշխում է սերն ու համերաշխությունը, եւ մշտապես նրանք համագործակցությունների են պատրաստ, անակնկալների, նորությունների, եւ նույնիսկ մեր շատ սիրելի Լիլիաննան, երբ որ ուշացած չի գալիս երբեք աշխատանքի, ինքը քուլից եւս օգտվում է, իսկ Օվելյաննան դուք պետք է օգտվեք քուլից եւ հասկանաք Օվելյաննան։ Եվ տեղեկացնեմ նաեւ, որ շատ հայտի մարդկանց հետ էլ կարող եք երթևեկեք։ Այո, գնանք մեկ է տեսնենք, Սուրեն Արուստամյանը ձեր կողքին է նստած։ Ես հենց դա էի ուզում նշել, որ սա էլ կարծում եմ կշահագրգռի շատերին, որպիսի միանան այս խմբին, շատ լավ առիթ է ծանոթանալ, մոտիկից շփվել հայտնի մարդկանց հետ, նույնիսկ լինել նրանց հայտնի մարդկանց ուղևորները։ Այո, գուցե Սուրենը այսպես վարորդը լինի եւ ձեզ Սուրենը դեռ վարորդ չի լինի, Սուրենը դեռ մենակ ուղևոր կլինի, ուրա Սուրենը թող մեքենա գնի շուտով ու դու էլ ադրինաչ շուտով մեքենա ունենաս, բոլոր այդ ընտանիքում կլինենք։ Եվ իհարկե Coolway արդեն տարածվում է մաքսիմալ Երևանի սահմաններից դուրս եւս բոլոր մարզերում, նույնիսկ կան ուղություններ, որ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս են գնում եւ մարտիկ արձագանքում են, շատ կարևոր է, շատ ողջունելի է։ Շնորհակալություն Coolway-ին, թույն ճանապարհ, միացեք այս գժական խմբին։ Իսկ այս պահին մեր եթերում կլինի այսօր լրատվականը, տեսնենք ինչ է կատարում ամբողջ աշխարհում, ինչ նորություններ կան։ Այսօր լրատվականը վաղարոտից աշխատում է հատուկ ձեր համար։ Ինչից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Ա
առաջին ծրագիրը շարունակվում է եւս մեկ անգամ ողջունենք մեր շատ սիրելի հերոստատի տողին ու այս պահին մենք գտնում ենք մեր շատ հերոստատի տողների կողմից սիրված ամենասիրված հատվածում դա խոհանոցն է եւ մինչեւ ադրին ենք անցնի բաղադրտումը ներկայացնելուն ես առաջարկում եմ ողջունենք մեր բոլոր հերոստատի տողներին հավատարիմ հերոստատի տողներին ամենաշատ արձագանքողները պետք է նշեմ որ մեր սփյուռքահայերն են թե փողոցում ենք նրանց տեսնում նրանք պես ողջունում են եւ թե առասարակ գրում են թե մեր edge-ին եւ թե անձամբ ադրինեին են գրում այո անշուշտ ու իրավացի ես էլ միանամ ողջույններին բարևներին սիրելիներս ողջունում ենք ու շատ գնահատում ենք ձեր ջերմությունը իսկապես սփյուռքի մեր հայրենակիցների կողմից ուղարկված եւ մեր հայրենասերներից հայրենակիցներից ուղարկված ջերմությունը, որը իսկապես ոչ մի բանի հետ չենք փոխարինի։ Ես նույնիսկ այս վերջին շաբաթվա ընթացքում չեմ էլ հասցրել պատասխանել մեր հավատարիմ հերոստատիտողներին, որոնք մշտապես այ եթերի ընթացքում գրում են ողջույններ են ուղարկում, բարևներ են ուղարկում, նկատում են յուրաքանչյուր դետալ։ Այսօր օրինակ Ադրինե, Կարենը մենակ էին երեխաներից չկային կամ կամ որևից է մեկը եթե նույնիսկ ձայնի մեջ մի փոքր խրպոտություն են զգում, նկատում են, հասկանում են, որ գուցե ինչ-որ մեկը վատ առողջ է։ Այսքան զգուշավորություն, այսքան զգուշություն եւ այսքան ջերմություն, որ մեր հերոստատիտողն է փոխանցում մեզ, ես կարծում եմ, ոչ միտեղ մենք այս ջերմությունը եւ կարեւորությունը չենք զգա։ Շատ անչափ անսահման շնորհակալ ենք ձեր ջերմության, ձեր ուշադրության եւ նվիրվածության համար։ Սա մեզ համար ամենամեծ բանն է, նշանակում է մեր աշխատանքը տեղ է հասնում եւ գնահատվում է։ Դա շատ կարեւոր է եւ իմացեք, այս աշխատանքը կատարում է մի մեծ թիմ, մի մեծ խումբ, ովքեր կադրից այն կողմ են, բայց կատարում են ամենակարևոր գործը։ Էնպես որ շատ շնորհակալ ենք ձեզ եւ հուսով ենք այսօր լավ օրենք ունենալու միասին ու անցնենք առաջ։ Սիրելիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ աղցան, ինչի համար մեզ անհրաժեշտ է սմբուկ, կարտոֆիլ, լոլիկ, հավի կրծքամիս, այստեղ տեսնում եք ունենք հազարի տերևներ եւ ֆետա տեսակի պանիր։ Մի փոքր աշխատատար է, այսինքն պետք է սմբուկը եւ կարտոֆիլը տապակենք, ինչպես նաեւ պետք է տապակենք հավի կրծքամիսը, բայց ամենավերջում այս բոլորը ոչ թե պետք է ասենց մի անխառնենք որևիցե սոուսով կամ մայոնեզով թթվասեր, այլ գեղեցիկ դասավորենք իրար վրա։ Վերջում պարզապես այսպես կիտրոնի հյութով մի սոուս կպատրաստեմ, կլցնենք վրան ու այդպես էլ կճաշակենք։ Մի փոքր ավելի հանգիստ տարբերակ է, տաք աղցանն է համարվելու։ Կարող ենք, այո, որպես տաք նախուտեստ մատուցել, ինչու ոչ, դա արդեն կդառնա ոչ թե աղցան, այլ նախուտեստ, եթե տաք վիճակում մատուցենք, հնարավոր։ Բայց եթե ոչ, ապա կարող ենք սառեցնել այս բոլոր տապակված մթերքները եւ ապա սառը միախառնել ու որպես աղցան մատուցել։ Էնպես որ արդեն ճաշակի հարց է, նայած ով ոնց կցանկանա։ Եվ միջև աշխատանքին անցնելը, այտենց որպես կողքից ու համոզացում հերոստատորների մոտ էլ մի քանիսի մոտ է միգուցե հարց առաջանա։ Հնարավոր է այս բաների տեսակը փոխարինել ուրիշով, եթե չկա, ասենք, սառնարանում, թե անշուշտ ցանկալի է սա, հասկանում եմ։ Ցանկալի է սա, թե գեղեցիկ կլինի, փոքրիկ քարակուսի կտորների կվերածենք եւ կշարենք մեր աղցանի վրա։ Ցանկալի է սա, բայց պարտադիր պայման չէ։ Ես ասեմ ավելի, նույնիսկ պարտադիր պայման չէ պանիր օգտագործել։ Կարող եք նաեւ ոչ մի բան, պարզապես աղցանը, այո, առանց պանրի մատուցել նորմալ է, շատ նորմալ մի բան է, պարզապես սա հավելում է եւ ավելի այսպես հագեցնող կդարձնի, հետաքրքիր կդարձնի, ցանկության հարց է, ոչ մի պարտադիր պայման չկա այստեղ։ Եվ փոխարինելու պարագայում կարող են ավելի մեր հայկական ամենահամեղ լորի տեսակի պաներից որևից է մեկը օգտագործել, դա էլ էլի ընտրության հարց է։ Ես անցնեմ առաջ։ Ինչ ենք անելու, առաջին հերթին կսկսենք մեր աշխատանքը սմբուկից, որովհետև մի փոքր երկար ժամանակ է մեզնից պահանջում սմբուկը, ու ինչ պետք է անենք, մենք սովորաբար ես շատ բազմիցս նշել եմ, որ սմբուկը պետք է նախապես մինչ տապակելը մի փոքր թողնել աղաջրի մեջ, որպեսզի այն մի փոքր չնայած հիմա այդ սեզոնը չէ, դառնություն չունի սմբուկը, սակայն հիմնականում
անում են դա ինչի, որպեսզի դառնությունը դուրս գա սմբուկի եւ ինքը տապակվելուց արդեն ավելի քիչ յուղ է կլանում իր մեջ։ Սովորաբար այս տարբերակով հենց կտրում ես, սկսում ես տապակել, բավականին զգում ես շատ յուղ է պետք սմբուկ տապակելու համար, բայց երբ աղաջրի ցանում ես, արդեն շատ, ինչքան անհրաժեշտ է, նա այդքան է վերցնում յուղ։ Դրա համար խորհուրդ եմ տալիս անպայման հենց այդպես էլ անել, աղաջրի մեջ թողնել, այնուհետև ջրքամել եւ սկսել տապակել։ Ես եթե հասցնեմ այդ գործողությունը կանեմ, բայց գիտես ինչ, չեմ հասցնի աղաջրի մեջ թողնեմ, այլ հենց այսպես, այս վիճակում, մի ամանի մեջ, եթե նեղություն չէ, քեզ կխնդրեմ այն խորը ամանը բերես, պարզապես աղը կցանեմ վրան, մի փոքր կմնա, մինչ ես կարտոֆիլը, այս դա շատ լավ է, մինչ կարտոֆիլն էլ կտրատեմ, հավի կրծքամիսը կտրատեմ, սմբուկը բավականին աղը արդեն իր գործը կանի։ Այ կարծում եմ այսպիսի բաներն էլ խոանոցում շատ պետք են իմանալ, պետք է իմանալ, որպեսզի ավելորդ օրինակ յուղի, այսպես ասած, ծախս չունենանք, որովհետև թե լավ չէ շատ յուղոտ տապականեր պատրաստելը, թե ամեն մեր գրպանին չի վնասի, այսպես ասած։ Վերջացավ։ Այ այսպես։ Իսկ ես ուզում եմ մեր հեռուստադիտողին սենց մի քիչ չակերտներ բացեմ, հա, համոզված եմ, որ նախորդ եթերած շրջանին անցած տարի ամռանը առաջին ծրագրի հետ են եղել շատ հեռուստադիտողներ եւ բոլորի մոտ շատ է տպավորվել, ասացել եւ ամենասիրելի օրերից է դարձել, այն ասում է դուք կսիրեք մեր ուրբաթորերը։ Չեմ ասելու ինչ անակնկալ, որտեղ երբ առաջարկում եմ ուղակի, անկախ նրանից որ շաբաթը 5 օր դուք մեզ հետ եք, 9:50 միանում եք առաջին ծրագրին, ATV հեռուստաընկերության, առաջարկում եմ ուրբաթորը բոլորը միանան, որովհետեւ շատ հով գունեղ, շատ հագեցած, գեղեցիկ եթեր է լինելու, բայց ոչ այս տաղավարից։ Այո։ Վերջ։ Սուսեմ, բան չեմ ասում, այսքանը։ Այո, սիրելի հեռուստատողներ, այնպես որ իմացեք, ուրբաթորը հաստատ պետք է միացնեք ATV-ի առաջին ծրագիր 9:50 րոպեին, որպեսզի տեսնեք ինչի մասն ենք մենք այստեղ խոսում։ Եվ որտեղ ենք։ Շատ կարևոր է դա, այո։ Մենք ձեզ սպասելու ենք անպայման, անպայման։ Ես վստահ եմ, ձեր տրամադրությունը շատ կփոխվի դրանից, շատ, այսպես ձեզ համար էլ անակնկալ կլինի եւ գունեղ ու բարձր տրամադրությամբ ձեր օրը կսկսեք։ Հիմա ինչ եմ անում, հենց այն գործողությունը մասին է խոսքը, որի մասին է քիչ առաջ նշեցի, ես աղ կցանեմ, ցանկության դեպքում սիրելին այս աղաջրի մեջ ես այս գործողությունը կանեք, ես պարզապես այսպես աղով կցողեմ, մի փոքր մենք կթողնենք աղը ներծծվի եւ հետո կսկսենք տապակել, ու շատ այդ պարագայում մեզնից շատ այսպես յուղ չի պահանջվի, բուսայուղ չենք օգտագործի, շատ հանգիստ արագ կտապակենք մեր սմբուկները։ Ահա, սա թող մնա կողքի վրա, հա, ու անցնենք կարտոֆիլի կտրատմանը։ Իհարկե, մինչ կարտոֆիլի կտրատելը կարելի է հավը կտրատենք եւ սկսենք տապակել, գոնե մի process, մի ընթացք ցույց տանք հեռուստատիտողին, որպեսզի հասկանալի լինի նրա համար։ Հավի կրծքամիսը եւս կկտրատեմ, ուրեմն նույն ձևով քառակուսիների կվերածենք եւ կսկսենք տապակել, ու շատ համեղ աղցան է, իմիջայլոց սմբուկով աղցան է, շատ կա, տարբերակներ շատ կան, բաղադրատոմսեր շատ կա, եւ իմ ամենասիրելի սա բանջարեղեններից մեկն է, ու սրանով պատրաստված բոլոր ուտեստներն ու աղցանները շատ համեղ են, ես ինքս սմբուկով աղցաններ շատ եմ սիրում եւ շատ տարբեր բաղադրատոմսեր գիտեմ, հերթով կպատրաստենք, որովհետեւ ամառը այդ առիթը տալիս է բավականին։ Ճիշտ է, մի բան ասեմ, անկեղծ, մի փոքր չի մաչելի չի դառնում սմբուկը, դեռ այն արժեքին չէ, ուրեմն իհարկե նայած որտեղից ես գնումդ կատարում,
դայլը։ Նո, միջինով որ։ Նո, միջինով 500 դրամի կարգի տատանվում է գինը, դե կա նաև 650, կա 700, կա նույնիսկ տեղեր կան 800 դրամ կիլոգրամը։ Դա մի տեսակ այսպես հաճելի չէ, որովհետև արդեն չգիտեմ, սեզոնն է, որ պետք է բավականին մաչելի լինել։ Սակայն, այսպես ասած, մի տեսակ իրավունք ունենք այսպես քննարկել այս հարցը, ինչ առումով գուցե եղանակները, քանի որ այս տարի մի փոքր մեզ այսպես խապուսիկ էին, չէ, շատ անձրև եղավ, շատ ուշ ուրեմն ծակացավ։ Չգիտեմ, մի գուցե եղանակային պայմանների հետ է կապված։ Կարտոֆիլը կրկին ոսկու գնին է, թե կարտոֆիլը էլի մոտավորապես մի փոքր իջել է գինը, բայց չէ, ես մի խոսքով շատ տարինակ բան է կատարվում, չգիտեմ։ Ինչի հետ է կոնկրետ պայմանավորված, չգիտեմ, բայց այնքան էլ հաճելի չէ։ Դե, խոսենք հաճելի բաներից, ես օրինակ այս ընթացքում նայում էի լոլիկին, նայում էի կիտրոնին, նայում էի սմբուկին եւ կրկին ցենց մտածում եմ, ինչ եկել եմ հանգստից, անկեղծ չեմ կարողանում կշտանալ մեր համով բերքից, մեր բանջարեղենից, մեր մրգերից ու ցենց չեք պատկերացնում անկեղծ որքան ուրախ ես ու որքան քեզ լավ ես ունեմ, երբ որ իրոք աշխարհի մասշտաբով մենք այսքան փոքրիկ պետություն ենք արտեզին, որ նայում ես այսքան ենք ամբողջ աշխարհի հետ համեմատած, մեր միրգ բանջարեղենը, մեր ջուրը, մեր հացը, մեր օդը ուրիշ է ու չի կարող համեմատվել։ Եվ երեկոյան հանդիպել եմ մի քանի արտերկրից եկած հյուրերի հետ, ովքեր որ արդեն մի քանի օր է ինչ Հայաստանում են եւ տարբեր երկրներից են եկել, ընկերներ են ընդհանուր, մեկը Դանիայից, մեկը Շվեյցարիայից, մեկը Ռուսաստանից է եկել, եկել են այստեղ, իրենց հանգիստ է այստեղ վայելելու եւ մոտ մի 15-20 օր այստեղ են լինելու եւ ասում են մենք մտածում ենք, լավ դե ինչա, մի 5 օրվա մեջ ձեր ամբողջ Հայաստանը ման կգանք, հա, փրփրանք եւ վերջ, բայց իրանք մի քանի օր այստեղ են եւ այնքան տպավորված են նախ բայժովրթի ջերմ վերաբերմունքից, սպասարկումից, որ ասում են ոչ մի տեղ չես կարող տեսնել նման բան, այնպես ինչպես են ողջունում եւ ջերմ սիրով, հարգանքով սպասարկում քեզ, վերաբերվում քեզ, ոչ մի տեղ չես կարող տեսնել, դե խոհանոցնել ուղղակի ապշարտեն, ասում են ու տեստա, որ ու տեստի հետեւից ցանկանում ենք համտեսել, փորձել ու չենք կարողանում կշտանալ այդքան համեր։ Դա ճիշտ է, դա իրականություն է։ Կարեն, նույնիսկ մենք, որ այստեղ բնակվում ենք, ես անձամբ շատ սիրում եմ մեր ռեստորանում, ռեստորաններում ընդհանրապես մատուցվող կերակուրները, որովհետև յուրաքանչյուր ռեստորան, որ մտնում ես, ինչ էլ որ պատվիրես, շատ համեղ է։ Ես իսկապես ինքս, որպես իմ երկիրը, իմ հայրենակիցների պատրաստը, երբեմն զարմանում եմ, ոնց կարելի է այսքան համեղ պատրաստել։ Որտեղ գնում ես դու հաստատ, ինչ էլ որ պատվիրես, չգիտեմ, ամենաճոխ ուտեստից մինչև ամենապարզ ուտեստը, երբեք չես փոշմանի, որ ես օրինակ ես ինչ էր համը լավ։ Իսկապես շատ, նույնիսկ որ ճամփորդում ես քաղաքից քաղաք ես գնում ճանապարհների, այսինքն այդ վայրերը, որ այդտեղ շատ արագ ուտեստներ են պատրաստում եւ շատ համեղ է, իսկապես շատ համեղ է։ Ես ա մեզ համար հարստություն է, մեր հպարտությունն է, որ մեր ժողովրդը այսքան, մեր տիկինները, ինչու ոչ շեֆ խոհարարները, այսքան հմուտ են իրենց գործի մեջ եւ ոսկի ձեռքեր ունեն ու այսքան համեղ կարող են բոլորին կերակրել։ Սա հրաշք է։ Ես կարծում եմ մենք պետք է գնահատենք այս հրաշքը եւ ինչքան լավ կլինի, եթե կարողանան զբոսաշրջությունը զարգացնել այ հենց թեկուս այս ոլորտում, որովհետեւ ինչու ոչ, աշխարհում հայտնի է, որ կուլինարիան, այսինքն խոհարարությունը շատ մեծ եկամուտներ կարող է բերել քո երկրին զբոսաշրջիկների միջոցով։ Չգիտեմ, կարելի է այս մասին, չի իմ երբ համապատասխան ճանապարհին վաճառվող այդ պատրաստվող սնունդը, ես շատ եմ սիրում այդտենց, երբ որ Ջերմուկի կողմ ենք օրինակ գնում, այդ ճանապարհին մի քանի տեղ կա, որտեղ շատ համեղ ղավուրմա են պատրաստում եւ վաճառում, ես սկզբում մի քիչ sense բան էի վերաբերում, ասում եի չէ, չեմ ուզի, որովհետեւ առաջին անգամ դեռ չէի փորձել, չգիտեի ղավուրմը ինչ է եւ այլն եւ այլն, ու ինձ այդ ընկերները ցանոթ մարդիկ, ովքեր որ լավ քաջա տեղյակ են, որտեղ է ամենալավը եւ այլն եւ այլն, առաջին անգամ փորձելուց հետո ասացի
Իսիչա, ոնց կարելի ասենց։ Իսկով ես արտակարգ համեղ է մեր ուտելիքները և մենք այն երջանիկ ազգերից ենք, որ մեր երկրում կա 4 եղանակ։ Եվ դա է պատճառը, որ դեռ Փառք Աստծո մեր մթերքները շատ համեղ են, որովհետև թե ունենք ամառ, աշուն, գարուն, ձմեռ, բոլորն ունենք, 4 եղանակն էլ առկա է եւ 4 եղանակի համապատասխան մթերքները մենք օգտագործում ենք։ Սա շատ կարեւոր է, դրա համար էլ այսպես ասած մեր փոքրիկ այս մի բուր Հայաստանը, մի բուր հայրենիքը, այն որ ասում են աշխարհի աչքը ծակում է, ամբողջ աշխարհը այսպես կենտրոնացել է այս մի բուր հողի վրա, ինչու ես կարծում եմ, որովհետեւ Աստծո ընտրյալ հող է, սա մենք Աստծո ընտրյալ ազգ ենք, ես այդպես եմ գոնե կարծում, իհարկե ինչ-ինչ թերություններ էլ կան, բայց ես կարծում եմ ամեն բան շատ լավ է լինելու, եթե մենք գնահատենք մեր ունեցածը, ես իմ կարծիքով գուցե սխալ եմ, գուցե այսպես մի փոքր զգացմունքային եմ մոտենում ես հարցերին, բայց կարծում եմ դա այդպես է։ Շատ լավ, այս պահին մենք տապակում ենք հավի ամենանուրբ և գեղեցիկ մասը, դա Քրիսմասն է, իսկ հետո ինչ-որ համեմունք բան չենք ավելացնում ստեղ։ Անպայման, բա ոնց կարող եմ ես համեմունք չարել։ Քրքում բերեմ։ Քրքում էլ պիտի բերես, Կարեն։ Վերջացավ, լավ, տեսնենք։ Քրքում պիտի բերես, սև և կարմիր պղպեղ պիտի բերես, այո, էրեք էինք։ Այո, դա է քրքումը, դա կարմիր պղպեղն է, կողքինը սև պղպեղը։ Եվ երեք, որ երեք էր, խմելի սունելի մենք էստեղ այսպես ասած հնարկում էինք անում, այո, խմելի սունելի է մեզ պետք նաև, այո, այս առաջինը։ Նաև խմելի սունելի, որովհետև այստեղ շատ համահունչ կլինի, ինչպես նշեցինք, որ հավի կրծքամսի հետ և ընդհանրապես թռչնամթերքի հետ շատ-շատ այսպես համահունչ ինքը համեմունք է։ Ուրեմ ժողովուրդ ջան, իմացեք, խմելի սունելի, քրքում, սև և կարմիր պղպեղ և իհարկե ես այստեղ սվանական աղելք օգտագործեմ անպայման, որովհետև դա էլ շատ յուրահատուկ, իմիջայելոց սվանական աղն էլ Վրաստանում շատ տարածված է, այնտեղ շատ են օգտագործում և այնտեղի սվանական աղը շատ համեղ է, շատ, այսպես, սա էլ համեմունքներից, իսկ ուրեմն սմբուկի և կարտոֆիլի համար կօգտագործենք աղ, սև պղպեղ, մի փոքր ցանկության դեպքում էլի քրքում, իսկ եթե ոչ, ապա միայն կարող եք դասական տարբերակները օգտագործել, բայց այս պարագայում հենց սկսի գունափոխվել հավի կրծքամիսը, ես արդեն ավելացնեմ համեմունքները, այս ընթացքում փայտը կփոխեմ և կարտոֆիլը կկտրատեմ, մի խոսքով էսենց, ժողովուրդ ջան, մեր ուտելիքները համեղ են։ Եվ կսկսենք կտրատել կարտոֆիլը։ Նույնիսկ ասեմ ավելին, շատ հայտնի զիլ հայ խոհարարներ նաև աշխատում են և իրենց անունը բարձր են պահում Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, այնպեսի բազոր բրենդային ռեստորաններում են աշխատում և բոլորն ուղղակի ապշած, այսպես ասած, իրենց խոհանոցից այն կողմ չեն գնում ու ամեն մի դետալ ցանկանում են ֆիքսել, թե ինչպես կարելի այս ամենը պատրաստել, ինչը շատ ողջունելի է և շատ հաճելի։ Իհարկե հաճելի է, երբ հատկապես դրսում հայկական ռեստորաններում մատուցվում են հայկական ուտեստներ։ Եվ ոչ միայն հայկական ռեստորաններում, այլ ռեստորաններում եւս հայ խոհարարներ կան շատ ուժեղ։ Չէ, ընդհանրապես ճիշտ է, այլ ռեստորաններում էլ աշխատում են շատ հայտնի խոհարարներ եւ դա իսկապես հպարտանալու առիթ է, բայց այն ռեստորանները, որոնք զուտ հայկական են եւ մատուցվում են հենց հայկական ավանդական ուտեստներ եւ այսպես ասած տարածում են մեր հայկականը այլ երկրում, դա էլ շատ հաճելի է և ինձ թվում է շատ կարևոր, որ գոնե թեկուս ինչու ոչ խոհանոցի միջոցով ճանաչեն մեր երկիրը, որովհետև խոհանոցն էլ էլի մեր մշակույթն է, երբեմն գուցե մարդիկ կլինենք, ասեն ինչ ա, մեզ պետք է խոհանոցով ճանաչեն, մենք հին մշակույթ ունենք, այդքան իսկապես մեր
լեզուն, մեր գիրը, գրականությունը, մեր մշակույթը, արվեստը, մեր մի խոսքով պատմությունը, այո, բայց ինչու ոչ, կարելի է նաև խոհանոցով էլ շատ ճանաչված լինել, որովհետև դա էլ է մեր պատմությունը։ Եվ այո, այսօր շատ տուրիստներ գալիս են հենց ինչու ոչ, պետք է նշենք, որ հենց խոհանոցի համար էլ գալիս են շատերը։ Այո, եւ շատ հաճելի է, ես դրանից ուրախանում եմ միայն, թող այո ճաշակեն, տեսնեն, թե հայ ազգը, հայ հողը ինչ համեղ ուտելիքներ ունի եւ ինչպես կարող է հայ ազգը պատրաստել դա ու մատուցել։ Եվ իհարկե այս ամենին հավելենք, մատուցման ձևն է շատ կարևոր։ Եթե ինչ-որ բան, այսինքն աշխատանք կատարես եւ չկարողանաս հավուր պատշաճի մատուցել, ապա տեղ չի հասնի, այսպես ասած, բայց երբ այն անում ես սիրով, այն անում ես ջերմությամբ, այն մատուցում ես շատ մեծ սիրով ու սրտով, հաստատ տեղ է հասնում ու գնահատվում։ Այ այսպես, ինչքան ճառախոսեցինք։ Ադին, ինչ որ հիմա բան ունենք ասելու քո հերթական քայլերից մեկը ներկայացնելու, թե ինչ անենք, արի հիմա համեմենք, որպեսզի հեռուստացույցը գոնե այս փուլում տեսնի, թե ինչ է կատարվում։ Ես այստեղ դեռ գործ չունեմ անելու, մինչ հավի կրծքամիսը կտապակվի։ Միայն ահա տեսնում ես, կարտոֆիլն եմ կտրատում, որպեսզի պատրաստենք հաջորդ փուլի համար, եւ հիմա հենց այս պահին իսկ ես կհամեմեմ մեր հավի կրծքամիսը, մի փոքր կրակը պետք է իջեցնել։ Ահա իջեցնեմ, որ անջատեց։ Էսպես անցնենք առաջ։ Իմ սիրելի համեմունք, հա, քրքում։ Քրքում։ Օրինակ ես բոլոր նկատել ես, բոլոր ուտեստների մեջ քրքում օգտագործում եմ։ Դու որևից է էսպես զգացողություն ունես, այսինքն ինչ որ բան քեզ սա նեղություն պատճառում, այ ուզում եմ ինձ հետաքրքիր է, ինչ որ տարօրինակ զգացողություն ուտելիքի մեջ, տարօրինակ համ զգում ես դու։ Չէ, դե քրքումի ես ծանոթացել եմ առաջին ծրագրի շրջանակներում քո շնորհիվ, եւ ընդհանրապես, որ ասեմ, գոնե մի դեպք եղել է մեր ուտեստներից մեկը պատրաստել ենք եւ ինձ քրքումի առկայությունը այդ ուտեստում նեղացրել է, հա, դուրս եկել։ Ընդհանրապես շատ լավ է, դա կարևոր է, այո, որովհետև կան մարդիկ, դեմի փոքր ինքը սպეციფიկ համ ունի, բայց մի փոքր զգուշացումով են մոտենում համեմունքներին, օրինակ ասում են, ես չեմ սիրում այսքան տարբեր համեր միախառնել, դե դա նորմալ է, մարդ կա չի սիրում, բայց եթե ամեն ինչ, ամեն բան չափի մեջ օգտագործենք, զգուշավոր լինենք, ես կարծում եմ ոչ մի բան էլ չի նեղացնի համեմունքներից, եւ վերջապես սրանք էլ բնական բույսեր են, բոլորը պատրաստված են բնական բույսերից, բույսերը չորացնում են, ապա աղում են, դարձնում են համեմունքներ, դրա համար ինձ թվում է սրանք էլ են կարևոր։ Շատ լավ, հիմա ես քեզ հանգիստ կթողեմ քո աշխատանքով կսպաղվես, դադար կլինի մեր եթերում փոքրիկ գովաստ, ինչից հետո կվերադառնանք եւ խոսելու ենք շատ կարևոր հրատապ թեմաների, խնդիրների, այդ խնդիրների պատճառների մասին, որոնց մենք առնչվում ենք ցավոք սրտի, եթե ոչ ամեն օր, ամեն ժամ, ապա շաբաթագոնը մեկ անգամ առնչվում ենք այդ ամենին, թե ինչի մասին է խոսքը եւ ով է լինելու մեր հյուրը, մնացեք մեզ հետ, կիմանաք դադարից հետո։ Առաջին ծրագիրը շարունակում է, եւս մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստադիտողին, համոզված եմ շատ բոլորս կլանված էինք լսում մեր հյուրին, ու համոզված եմ մենք դեռ կրկին նրանք հյուրընկալ ենք, որովհետեւ շատ կարևոր ու հետաքրքիր թեմաների շուրջ էինք խոսում։ Դոկտոր Միրզավեկին անչափ շնորհակալ ենք ժամանակ գտնելու համար, ով եկավ մեր մոտ, եւ ուզում եմ ես մեկ անգամ ողջունեմ մեր գործընկերոջը Ashley Home Store-ին։ Ամառ է եւ այս շրջանում շատ-շատերը զբաղվում են վերանորոգմամբ, շատերը մեկնում են արտերկիր հանգստանալու կամ գործերով, եւ մշտապես յուրաքանչյուրս ձգտում ենք, որ տանը կամ աշխատասենյակում պետք է ինչ-որ թարմացումներ, որովհետեւ հենց այդ թարմացումները, այդ դետալները, կահույքը եւս անդրադառնում է եւ ազդում է մեր տրամադրության վրա, եւ որպեսզի սխալներ չգործենք, չգնենք սխալ կահույք, չգնենք անվորակ կահույք, ամենակարևորը, եւ եթե դուք սիրահարեք
ամենա գեղեցիկի, բրենդայինի, իհարկե Ashley Home Store ամենա ճիշտ և ամենա լավ տարբերակն է, կարող եք ընդհանրապես այցելել երկու մասնաճյուղերից որևիցե մեկը և համոզված եղեք, եթե գոնե մեկ անգամ եղել եք, արդեն իմ խոսքերդ համաձայն կլինեք, իսկ եթե երբևէ չեք եղել Ashley Home Store-ում, առաջարկում եմ ընդհանրապես 10 րոպեով այցելել մասնաճյուղերից որևիցե մեկը և համոզված եղեք, դուք նույնիսկ եթե պատրաստ չեք եղել գնումների, դուք միանշանակ գնում կկատարեք, գոնե մի դետալ կգնեք այնտեղից, և Ashley Home Store-ը մշտապես տարին 12 ամիս մտածում իր հաճախորդների մասին, տալով նորություններ, տալով անակնկալներ, զեղչեր և ամենակարևորը այդ ամենը ջերմությամբ և մեծ սիրով։ Հիշեք, որ Ashley Home Store-ը դա տուն է։ Եվ իհարկե, եթե շատ զբաղված եք և ծանրաբեռնված եք, կարցան տարբերակ, Ashley Home.am, բոլոր մանրամասները այդտեղ են։ Եվ առանձնատուկ ողջույններ մեր մյուս գործընկերոջը, Coolway, թույն ճանապարհ, ես այս ընթացքում խմբում էի, հետևում էի գրառումներին, ուղություններին, և հավատացած եղեք 24 ժամ այս էջում տարբեր ուղություններ կան, և ամենահաճելին ու հետաքրքիրն այն է, որ արձագանքողները շատ-շատ են, գնալով ավելի են շատանում, որովհետև որոշ ժամանակ առաջ, հա, երբ որ գրում էիր քո ուղությունը, միգուցե մի վարորդ արձագանքեր, լավագույն դեպքում երկուսը, իսկ հիմա այնքան շատ են արձագանքողները, որովհետև յուրաքանչյուրը ցանկանում է օգնաս լինել, որովհետև այս ամենը անվճար է և մեզանից ոչինչ չի գնում։ Եվ եթե մենք մեքենայով գնում ենք ինչ-որ մի ուղությամբ, շատ հաճելի է լինում, երբ որ դու օգնում ես քո հայրենակցին անվճար ապահով հասնել աշխատանքի վայրը կամ որտեղ որ նա գնում է։ Coolway-ը շատ զիլ նախաձեռնություն է, QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին, ահա, մոտեցնում եք ձեր հեռախոսը այս QR կոդին և դուք ևս վարկյանական հայտնում եք այդ խմբում։ Դարձեք այս խմբի, այս գժական ընտանիքի անդամը, 14,000 եսիմ որերորդը կլինեք արդեն դուք, և Coolway-ը մշտ պես անում է անակնկալներ իր խմբի անդամների համար։ Coolway, թույն ճանապարհ։ Եվ միջև մենք կտեղափոխվենք խոհանոց, ես առաջարկում եմ այս պահին դիտենք տեսահոլովակ, լսենք երաժշտություն, այդ ընթացքում ես կտեղափոխեմ խոհանոց և կհասկանանք, թե մեր ուտեստը, մեր աղցանը, որ փուլում է։ Տեսահոլովակ մեր եթերում։ Շարունակում ենք առաջին ծրագիրը, մենք այս տեսօրվակ դիտելու գովազդների ընթացքում մեր խոհանոցային զրույցներն ենք ունենում, ինչպես որ յուրաքանչյուր տանը, սա էլ մեր տունն է։ Իհարկե, մենք մշտապես ենք դրա մասին ասել, որ խոհանոցը ամենատաքուկ անկյունն է, որտեղ տան տաքուկ անկյունը, որտեղ հավաքվում են և խոսում են բոլոր թեմաներից, լավ, վատ, կապ չունի, այո, և շատ հաճելի է, նույն էլ մեզ մոտ է կատարվում, մեր հեռուստատողը վստահ եմ գիտի դրա մասին, որ այս մեր տան ամենատաքուկ անկյունն է, որտեղ թե կատակներ են լինում, թե լուրջ զրույցներ են լինում, թե համով զրույցներ են լինում։ Բայց մի բան ասեմ, միգուցե ոչ եթերային բառ օգտագործեմ հիմա, ներողություն եմ խնդրում, այո, բայց այդ ամենը նկարագրելու համար ամենաճիշտ բանն է։ Մեր մոտ, անկեղծ եմ ասում, հավատացած եղեք, այդ գզվրտոց ասվածը չկա մեր մոտ։ Իհարկե գործնական մենք բազմաթիվ հարցերի, խնդիրների շուրջ քննարկումներ ունենում ենք, մեծ ժողովներ ենք ունենում եւ այլն, ինչպես որ յուրաքանչյուր նորմալ կառույցում, բայց այդ ներքին անձնական այդ չունենք մենք այդ ամեն ինչը։ Այ դա է ինձ դուր գալիս, որովհետեւ ակտիվում առաջին ծրագրի շրջանակներում եւ առաջարկ ակտիվում մի այնպիսի ընտանիք է համախմբված, որ ընտրվածներ ենք։ Այո, այո, մեզնից հեռու լինի այդպիսի բաներ, այո, իհարկե չունենք և վերջապես պետք է թեթև ապրել։ Ես մեր բժշկի հետ զրույցից հասկացա, որ որքան հիշողությունից ջնջենք վատ մտքերը, այո, նեգատիվը, վատ էմոցիաները, այնքան ավելի թեթև կապրենք, և մի բան նա նշեց, որը շատ-շատ կարևոր է, ապրենք օրվա հաճույքներով, օրվա կարևորությամբ և ոչ թե մտածենք այ անցյալում ինչ էր եղել, այ ապագայում ինչ է լինելու, այլ ապրենք ներկայով, որպեսզի կարողանանք ամեն բան ճիշտ անել և ստանանք դրական լիցքեր։ Մի բանը շատ ճիշտ է, ինչքան խորանում ենք անցյալով, այսինքն տարվում ենք, բա ինչի սենց արեցինք, այ եթե էսի սենց չանենք, սենց կլիներ, ավելի բարթանում է կյանքը և լուծումը դու համարյա թե չես կտնում, այո, վատն է դաջվում, այդքան էներգիա, որ ծախսում ենք վատի վրա, եթե այդքանը ես կարծում եմ ծախսենք լավի վրա, հաստատ ամեն բան շատ լավ կլինի։
Դե ամեն մարդ մի մոտեցում ունի, չգիտեմ, իհարկե մասնագետների հետ խոսելը, զրուցելը շատ ճիշտ է, շատ տեղին է, բայց մարդիկ կան, դե խուսափում են, ասում են, չէ, թող ես մնամ իմ մտքերով։ Այո, հանձնարարություն են տվել Կարենին, որ անդադ ինձ հուշի Ջուրխան։ Երկու ժամվա ընթացքում, մեր եթերի ընթացքում Ադրինեն պարտավոր է գոնե, եթե ոչ ամբողջ գավաթը, գոնե մի քանի կում պարտադիր պետք է խմի։ Պարտադիր, ես այս ու հետ հաշվի կառնեմ, նկատի կունենամ, ինքս ամեն առավոտ հեռուստատողին ասում եմ, ջրով սկսեք օրը, այո, եւ ես ինչ-որ չեմ հետևում այդ կանոններին, դա վատ օրինակ է, չէ, ժողովուրդ ջան, անպայման ջուր խմեք, անպայման լավ սնվեք եւ ունեցեք դրական էմոցիաներ։ Հիմա նե որ փուլում ենք, ինչ են կանում։ Ես ինձ թվում է այսօր մենակ խոսացի գործ չարեցի Ժողովուրդ ջան, բոլոր գործերս մնացել է, ամեն ինչ մնացել է։ Ես ինչ-որ բան կարա, մանուստե լոլիկներն եմ ես տեսնում կողքի վրա։ Մենք լոլիկ պետք է կտրատենք, դու կարող ես, եթե ցանկություն ունես, կարող ես կտրատել լոլիկը, իսկ եթե ոչ, ես ինքս կանեմ։ Չէ, իհարկե, ես ունեմ բանով օգնած լինել, փոքր լինել։ Մենք պետք են փոքրիկ քարակուսիներով լոլիկներ։ Դե երևի ցույց տաս Ադինե, որ սխալ չանեմ։ Անպայման ցույց կտամ Կարեն ջան։ Սիրելիներս, կարտոֆիլը տապակվել է, ես այն համեմել եի էլի մի քանի համեմունքներով, այսինքն ինչ որ այստեղ կար, սև կարմիր պղպեղ եւ քրքում, սմբուկը եւս, իհարկե քրքում չեմ ավելացնի սմբուկի վրա, միայն սև պղպեղ եւ աղ, իսկ լոլիկը կկտրատենք, ահա, արի այս մեծ փայտը փոխանցեմ քեզ, որպեսզի ավելի հեշտ լինի։ Իմիջալով շատ սուր է այս դանակը, կարող ես այս դանակով կտրատել։ Բայց դիգե, բայց ճստիկ է։ Ճստիկ է, այո, հաստատ։ Բոլոր ճստիկները այդպիսին են։ Այ, այսպես երկու մասի, այսքան լավ է։ Վերջ։ Ոչ մի դժվար։ Կարող եմ ես այստեղ շարունակել, եթե սա քեզ պետք է։ Ոչ, կարող եմ տեղափոխել պարզապես, որպեսզի դու գազօջախից հեռու լինես, այ դա է կարևոր։ Ես այստեղ սմբուկն եմ արդեն տապակում սիրելիներս, ավելացնեմ սև պղպեղը եւ աղ։ Ու շարունակենք տապակման պրոցեսը։ Ես բերանը ծածկել էի սիրելիներս, որպեսզի արագ տապակվեր սմբուկը, քանի որ այսօր մի փոքր խոհանոցում ես քիչ մնացի։ Ադինե, ճիշտ է, թե շատ ճիշտ է, Կարեն, ընտիր։ Շնորհակալ եմ քեզ, եւ երկուսով երևի թե կհասցնենք ավարտին ամփոփմանը ցույց տալ, թե ինչ ստացվեց։ Դե ես էլ չեմ գա քեզ խանգարեմ, որովհետեւ ես գալիս եմ խոսքով ենք ընկնում, հիշում ենք շատ տարբեր հաճելի հետաքրքիր թեմաներ։ Չէ, Կարեն, պատճառը դա չէր, պատճառը նա էր, որ ես միացա քեզ, երբ դու բժշկետ խոսում էիր, մի տեսակ գայթակղությանը չդիմացա։ Ես իմիջալով շատ, ինքը շատ պոզիտիվ մարդ է, շատ դրական մարդ է, ինձ այսպես քաշում է միշտ դեպի իր կողմը։ Եվ դրա համար եկա, միացա ձեզ, գործերս մնաց։ Դա դրա հետ է կապված։ Բայց շատ արագ այս հարցը լուծում կստանա, որովհետև սիրելնես արդեն հազարի տերևները ես հասցրել եմ կտրատել, ահա, կարտոֆիլը կտեղադրենք հազարի տերևների վրա, այ այսպես, հետաքրքրությունը էստեղ հենց նրանում է կայանալու, որ մենք չենք միախառնելու, պարզապես էսպես շարելու ենք, դարսելու ենք իրար վրա մեր տապակված բանջարեղենները, այսպես կարտոֆիլը, հաջորդը հավի կրծքամիսը արդեն տապակված է։ Եվ գունային կարծում եմ շատ գեղեցիկ է, ինչ կարծիք ես Կարեն։ Ահա։ Շատ sense ամառային ունեղ։ Այ ձմրանն ենք, աշնանն ենք sense կարոտ մնում այս sense ինչ։ Չնայած չէ, այս ինչ մարոլ է։ Այո։ Մարոլ չունենք, ձմեռը աշնան։ Ձմրանը ունենք, ինչու ոչ։ Ունենք, նույնիսկ ասեմ ավելին, ձմրանը, այսինքն աշնաշրջանում ունենք շատ թարմ բերք, հազարի տերևները շատ ավելի փարթամ ու այսպես հզոր են, ինձ թվում է, ես նկատել եմ այդ տարբերությունը, այնպես որ ունենք, փառք Աստծո, հիմա 4 եղանակին էլ ամեն բան ունենք, հարցը մնում է, կարևորը ունենանք, որ օգտվենք։ Ադինե, այստեղ տախտակին սխտոր եմ տեսնում, մենք սխտոր ունենալու ենք։ Այո։
Այո, այո, ունենալու ենք պարտադիր։ Սա եւս ավելացավ ընթացքում, թե Չէ, իսկ սկզբանե կար, ես պարզապես չի դրել այստեղ տարածքում եւ հերոստատողին չի ասել, բայց սոուսի մեջ մի փոքր էսպես կճզմենք, որպիսի որովհետև սխտորը շատ համահուն չէ սմբուկի հետ եւ իհարկե հավի կրծքամսի հետ, այնպես որ կարծում եմ շատ-շատ պարտադիր է սխտորի կիրառումը այստեղ։ Սմբուկն էլ ինչ որ չափով տապակվեց, ես հիմա սա էլ կավելացնեմ մեր աղցանի վրա։ Համարյա թե այսօր ստացվեց տաքուտեստ, ոչ թե աղցան, այն որ սկզբում խոսում էին։ Եթե տաք վիճակում մատուցեք, ապա կստացվի տաք նախուտեստ։ Ահա։ Բայց ես համաձայնվում եմ, մտածում եմ, որ ինչ որ մեզ այնտենց մեծ սոուսը պետք գալու, մեծ ասելով նկատի ունեի, կարող կետչուպ լինի, կարող մայոնեզ լինի, բայց իրականում կիտրոնի հյութով բավարարվելը իսկապես շատ ավելի տեղին է։ Ինձ թվում է ավելի լավ է, ավելի տեղին է եւ հաստատ ավելի համեղ, դա վստահեցնում եմ, որ համեղ է ու օգտակար։ Իհարկե ես դեմ չեմ կետչուպի եւ մայոնեզի օգտագործմանը, ես դեմ չեմ, ինքդ էլ գիտես շատ հաճախ ես հենց այստեղ առաջարկում եմ նմանատիպ ուտեստներ, որոնց մեջ կա դրանք, բայց որոշ դեպքերում էլ կարելի է արդեն այս տարբերակները օգտագործել։ Այսպես, սմբուկն էլ ենք լցնում այս բանջարեղենների եւ մթերքների վրա։ Մեզ սա այլևս պետք չէ, հետո անցնենք։ Ռոլիկը պատրաստ, հա։ Շնորհակալ եմ քեզ շատ։ Հիմա լոլիկն է մեզ պետք։ Արդեն գույն տվեց, ասես լոլիկը, ամեն բան տեղ ընկավ։ Շնորհակալ եմ քեզ օգնության համար, շատ։ Եվ վերջում ֆետայով, հա, այս զարդարանք կլինի ինչ որ։ Այո, սոուսը կպատրաստենք, կլցնենք մեր աղցանի վրա, այնուհետև ֆետաները կտեղադրենք։ Այսինքն չենք բանալ, խառնում։ Չենք խառնում։ Դե խնդիրը հենց դրանում է, որ չենք խառնում։ Մեզ պետք է ճզմիչը, որ սխտորը ճզմենք։ Բայց ինչ է դու սխտորը ճզմես, բայց ես ճիշտ հասկացա, այսինքն բան կա, հերթականություն կա դնելու, թե կապչունի, որը կապչունի, որից հետո կդնենք, ես էսպես շարեցի, առաջ կարտոֆիլը, հավի կրծքամիսը, սմբուկը, լոլիկը, տարբերություն չունի, ով ոնց ուզում է, բայց կարևորությունը նրանում է կանում, որ դարսում ենք, ոչ թե միախառնում ենք, այլ պարզապես դարսում ենք։ Ահա, սխտորը, սիրելիներ, սա այստեղ ես ունեմ սոյայի սոուս։ Շատ քիչ։ Մեզ մեկ պճեղ էր պետք, մենք ունենք այդ մեկ պճեղը։ Խանգարումները խանգարում են արդեն, կարող է։ Կարող ես, այո, այո, օգնած կլինես, շնորհակալ եմ շատ։ Եվ այստեղ ինձ պետք է գալու իմ կիտրոնի ճզմիչը։ Այսպես, որտեղ է իմ ճզմիչը, ահա։ Սոուսի համար մեզ պետք է սոյայի սոուս, կիտրոն, Բայց ես էլ դա կանեի, եթե պետք էր, բերանեմ։ Արի, արի, ես էլ այս ընթացքում ֆետան կկտրատեմ, որպեսզի տեղադրենք մեր աղցանի վրա։ Ես մեկ, մի կտորը բավարարել։ Այո, մի կեսը բավարարել լրիվ։ Մեզ պետք են փոքրիկ քարակուսիներ, էլի ոնց որ մնացած մթերքներն են։ Ուն Եվ սա տեղադրել ենք վերջում։ Բժիշկի դոկտոր Միրզաբեկի ասած կիտրոնի պահը։ Այո։ Անկախ քեզանից այդ զգացողությունը, բայց խոսում են օրինակ կիտրոնի մասին, արդեն կոբյանի մեջ սենց ինչ-որ։ Դե հա։ Ահա, թթվաշությունը առաջանում է, այո։ Այսպես հետաքրքիր բան է, ապրես։ Կարեն, բայց անկեղծ եթե լինեմ, ես էլ եմ սիրում այդ կեղևը, տանը շատ հաճը խանում եմ այդպես, չնայած չգիտեմ դա ճիշտ է թե չէ։ Ես որ ուջուր էի։ Նարինջը սխալ տեղ էի լցնում, գիտեմ։
նարինջ, մանդարին, ամինչ այսենց կճեպով, մենակ ծմերը կճեի ուտում կճեպով։ Գիտես, չնայած այդ բոլոր վիտամինները բոլոր նաև կեղևի մեջ կան, այնպես որ վատ չի, բայց իհարկե չչարաշահել, հաստատ պետք չէ չարաշահել։ Սոուսը պատրաստ է, սիրելիներս, այստեղ ունենք սխտոր, կիտրոնի հյութ և սոյայի սոուս, լցնում ենք մեր աղցանի վրա կամ նախուտեստի վրա, այսպես, կարծում եմ էլի շատ պարս, շատ համեղ և հետաքրքիր տարբերակ ենք առաջարկել։ Իսկ կարող է զարդարել բան թողնենք ամենավերջում, ես մշտապեմ ընդունեմ իմ տաղանդավոր գեղեցկուհի հյուրերին։ Մենք ավարտել ենք մեր գործը, այստեղ նույնիսկ պետք չէ ոչ մի բան թողնել վերջում, այստեղ ես միայն պետք է կտրատված մեր ուրեմն վիդեո տարբերակին, որտեղ հենց կտեսնեք այս պատրաստման եղանակը։ Այսքան բան։ Գիտրոն կերեք։ Այս պահին կլինի կարճատև դատար մեր եթերում, ինչից հետո արդեն կտեղափոխվենք հյուրասրահ, այն մեր զալը որ կա է մեզ սիրում, կնմենք ընդեղ հյուրերը եկել են արդեն, կդիմավորենք, իրենց խոսել ենք թույն իվենթի մասին, հուլիսի 12-ին ելնելու, իսկ որտեղ և ովքեր են։ Այո, կիմանաք քիչ հետո, մնացեք մեզ հետ։Եվս մեկ անգամ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, չնայած որ հասել է այն պահը, պետք է ամփոփենք մեր հաղորդումը, բայց պետք է վերջնական ներկայացնենք մեր այսօրվա ուտեստի տեսքը և բաղադրությունը, եվս մեկ անգամ կրկնենք ու ավարտենք։ Մեզ պետք էր ուրեմն 1000-ի տերևներ, պետք էր տապակված կարտոֆիլ, հավի, կրծքամի, սմբուկ և վրան լցրեցինք կտրատված լոլիկը ու ֆետատեսակի պանիրը, այն համեմեցինք սոուսով, սոյայի սոուս, սխտոր և կիտրոնի հյութ։ Այսպիսի հետաքրքիր ամառային համեղ, օգտակար, մատչելի ինչու ոչ ուտեստ օրվա համար, որը կարող է հանդիսանալ թե որպես աղցան և թե որպես նախուտեստ։ Վերջացավ։ Վերջացավ։ Մեզ մնա փորձելը։ Այո։ Ես սա կվերցնեմ ինձ հետ։ Ցինկ։ Ու էլի իմ կողմից պեսը մի բան էլի այն ոստմը կբստել եմ, կասեմ։ Շատ լավ։ Իսկ սրա հետ ինչ կարող է տենց համահունչ լինել, ես նկատի ունեմ… Որպես խավարդ։ Չէ, խմիչքի տեսքով, այսինքն հյութ, ամառային ինչ-որ լիմոնադ, իմ շատ սիրելի թան, օ բեյբի… Այո, դու ճիշտ ես, օ բեյբին ամենալավն է, այո, կարող եք ուրեմն թան, ինչպես դու նշեցիր, որը ամենաօգտակար և ճիշտ բանն է, ես կարծում եմ ուտելու ընթացքում գոնե, իհարկե ուտելու ընթացքում չի խրախոսվում որևիցե խմիչք խմելիք, այսինքն ըմպելիք օգտագործել, բայց այնուամենայնիվ թանը վատ չի լինի, սակայն ցանկության դեպքում կարող եք սիրելիներս հենց կիտրոնի հյութ պատրաստել, կիտրոնը պատրաստված հյութը, բնական քամված կիտրոն, ցիտրուսային, այո, ցիտրուսային ինչ-որ բան և կողքին մատուցել, ինձ թվում է լավ կլինի, մնացածը դե բնականաբար հեռուստատողը ինքը շատ լավ գիտի իրեն ինչ է պետք, ես էլ ինձ մի փոքր էսպես ճոխություն թույլ տամ, ես էլ օգտվեմ, տեսնենք թե ինչ է ստացվել այս աղցանից, եթե աղը պակաս է, դու կասես ես կա։ Նորմալ է։ Այստեղ սոյա կար, չէ։ Այո, սոյայի սոուս ու գումարած այստեղ պանիրն էլ իր գործը կանի, սակայն այնքան էլ աղի չէ ֆետա պանիրը, բայց այնուամենայնիվ պանիրը և իր գործը կանի, կարծում եմ։ Աղի խնդիր չկա ընդհանրապես, ընդհանրապես կարիքը չի զգացվում։ Ամեն ինչ այդքան համեղ է։ Իսկ մեր խոսքերին եմ ուզում հավատալու համար, ընդամենը ձեզանից հարցնում եմ պատրաստել այս համեղ աղցանը, որը համոզված եմ ձեր ընտանիքի անդամների համար սիրելի աղցաններից մեկը կդառնա և շաբաթվա մեջ դուք կունենաք հատուկ օրեր, որ անպայման կպատրաստեք։ Շնորհակալ ենք, որ այս երկու ժամը մեզ հետ էիք, շնորհակալ ենք, որ
RTV-ի հետ եք, առաջին ծրագրի հետ եք, ձեզ լավորվա շարունակություն ենք մաղթում, ամենակարևորը ժպտացեք, նեգատիվ մարդկանցից հեռու, նեգատիվ ինֆորմացիաներից հեռու, շատ ժամանակ անցկացրեք ընտանիքի անդամների հետ, ընկերների հետ, հավատացած երեք շատ լավ բարի մարդիկ են, որ շփվեք իրենց մի քիչ երկար, դուրս գաք հեռախոսներից, եւ ցավոք սրտի բոլորս ճանաբերված ենք աշխատանքով, շատ ժամանակ չեն կարողանում հատկացնել մեր հարազատներին, այնպես որ եթե ունենում եք ժամանակ, ես նշանակ իրենց հետ։ Այո, շատ հետաքրքիր, ես շատ կարճ ասեմ ու ավարտին հասցնենք։ Հիշում ես COVID-ի ժամանակ, որ բոլորը տանը մնացին, սկսեցին միմյանց հետ շփվել, սկսեցին միմյանց ճանաչել։ Մի անեկդոտի պես տարբերակ կար, ասում էին, բայց գիտես, նես լավ մարդիկ էին մեր տնեցիք, հատկապես այն մարդը, որին պապա էի ասում։ Այ այդ շատ հետաքրքիր ու իսկապես նեգատիվ մտքերից, նեգատիվ մարդկանցից հեռու մնացեք, բայց շփվեք ձեր սիրելի մարդկանց հետ, որպեսզի ավելի լավ բացահայտեք միմյանց և ավելի շատ սեր փոխանցեք։ Եվ մենք էլ նույնն ենք անում ձեզ, սեր, ջերմություն, ողջույններ, բարևներ, պաչիկներ, գրկիկներ, ամեն ինչը դեպի ձեզ սիրելիներս, յուրաքանչյուր առավոտ միացեք մեզ և հաստատ միացեք նաև ուրբաթ օրը, որովհետև շատ հետաքրքիր է լինի։ Դե ինչ, կհանդիպենք վաղը, ուղիղ 9:50 ATV-ի ուղիղ եթերում։ Լավ մնացեք։